Ոստիկանության զորավարժությունը զարգանում է հստակ սցենարով։ Պատկերացրեք ազատության հրապարակում ցույց է, որտեղ պահանջում են անվավեր ճանաչել խորհրդարանի ընտրության արդյունքը։ Մի խումբ ցուցարարներ շարժվում են սահմանադրական դատարանի ուղղությամբ, մյուս մասն էլ պատրաստվում են նստածույց անել։ Չարտոված երթը կանխելու համար ոստիկանները բանակցում են ցուցարարների հետ, դրանից հետո օրինապանները շրջափակում են նրանց։ Ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանը զորավարժության ընթացքում բազմաթիվ բացթողումներ է նկատել։ 2 տարի առաջ առաջին զորավարժության ժամանակ հիասթափությունն ավելի շատ էր։ Պետք է այնպես անել, որ ոստիկանը գրագետ լինի եւ հասկանա ինչ է անել։ Որ գործի բարեզբուն իմաստով օրենքի տարին եւ մասնագիտական էթիկային համապատասխան, որ քաղաքացին ամենամինիմում վնասվածքներ ստանա։ Քաղաքական թեժաշնան մասին հնչած հարցին ոստիկանապետը պատասխանում է, որ այն տրամաբանված պետք է լինի եւ չպետք է լինի որևէ օրենքի խախտում։ Թեժաշուն եւ այլն, որ կարող են հումորով պատասխանել թեժաշնան համար կամ սառցընծուններ, իսկ երբ ցածրը չօգնում, շատ ավելի թեժաշուն կարող են կազմակերպել։ Զորավարժության ավարտին Վլադիմիր Գասպարյանը պարգևատրեց մի խումբ ոստիկանների։ Արամ Արարատյան, Ժիրայր Հաբեթյան, Էպիկենտրոն։